Ողջույն։ Ողջույն։ Թումանյան փողոց։ Ես մեկ։ Ես հանրապետության։ Այո, նախկին Ալավերդյան։ Այսօր ամսի 4-ն է։ 4-ն է։ 71 դպրոցը։ Այստեղից էր, չէ՞, երիտասարդը գրել, որ Բակալեայի շենք էր կոչվում, կաղջուկի շենքը։ Բայց երիտասարդ կին էր գրողը։ Հա, կին էր, չէ՞։ Դե մենք ենքան անգամ ենք դա ասել։ Դու բարձր էիր կարդում, դրա համար ես չգիտեմ։ Ուղղակի ես ասեմ ձեզ, 5 տարեկան ժամանակ էի գալի, ես շենքում բարեկամ ունեինք։ Կարծեմ այն վաղ Բակալեան չկար։ Բակալեայի շենք ասում էինք։ Շատ անգամ ենք խոսացել, չգիտես, կրկնես, թե չկրկնես։ Տպագրիչների փողոցը երեքստեղ էինք, են լավ ընտանիքը այնտեղ պրպտում են, գործ են անում, Վիոլետայի գրած հրեշտակներ, ասել են լավ բակը, հատ կենտրոնան են, կանայտուր են գնում։ Հա, մեզ պետք է մոտավորապես են, ոչմ Նարդոս փողոց, այնտեղ ծաղոտներ կա մի հատ դրա կողքերը։ Լավ է կողքերը մեջ է, չէ։ 4-10 պակաս։ Դուք եք, չէ՞, այդ բոլերը արել։ Այնտեղ, չէ, բոլեր չէին կանում, այն հակասայթակից ինչ-որ բաներ էին կանում։ 28 աստիճանը թեքվենք Վարդանանց, գիտեք են կողմը Սախարովից հետո կոչվում է Պուշկին, Վարդանանցը, ինչ խելոք էր, անձորդներին տրորելով կեզ ապգոներան։ Արդու խելոքն ալավը։ Հատկապես է ձևի, հա։ Այ մակ գերոս են ստեղ դրել անա այդ։ Արմին ջան, սա արդեն տարիներա, որ ստեղա։ Ոնց, այն մանկական խանութը չէր։ Ժամանակին հա, բայց մակ գերոս արդեն մի քանի տարի է ստեղա։ Կա։ Ոչ թե միայն ստեղա, այլ ստեղ կա։ Երևան քոչար փողոց։ Ես մեկը, եթե չեմ սխալվում, Կուզնիցովի փողոցա, մենք տենց գնալու ենք, նենց որ ստույք կպարզենք, ստեղ սենց ուտկեքը դերին ու դերին, ես են կողմից… Ես լավ գեղեցիկը տենց հայատ էր էլի, չէ, բակ էր էլի, սենց կանաչապատված տեսարանը, կարար է ժողովրդի համար մի հատ լավ այգի լիներ։ Կարող անդեղ կա լավ այգի, կասկածում եմ, բայց կմտնենք համնեն դեպս։ Մենք են կողմից եկանք, այնտեղ մի տեղ Վարդանանց փողոցն է, ստեղ արդեն ասել եմ, որ շատ տրամաբանական ամեն ինչ, որտև այնտեղ Վարդան Մամիկոնյանի արձանն է ծառերի հետևը, Երևան քոչարի աշխատանքը, սա էլ քոչար։ Ես էլ է դոմ կինոյի շենքնա, շենքի ինքը բնակելի է, բայց տակը։ Ես էլ նայի հերվից ոնց որ ցուլի գլուխը լինի։ Ես Քեյթի վրայի տղան։ Ես էլ մեր ուկրաինացի բարեկամների չի երևում ստեղից, բայց նայի անայդ ինչքան ուկրաինացի մինչեվերջ ասեմ բարեկամների սքեյթ պարկն է, որ նվիրեցին Երևանին։ Նայի ինչքան արևային այդ էլեմենտներից ա դրած, աստրեն այդ սախ սկեյթ պարկը երևի դրանով ասանվում։ Ես անունա սկզբից կար Արմեն, ես լույն այդ ուշադրություն։ Այդ կարողանոր են դրեք, գիտես, ես էլ չեմ հիշում։ Ես էլ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, մերոնցից մեկը գրել էր, որ ստեղել է ինչ-որ բարելավման։ Ինչ էր գրեք, աղա, հիշես ավելի մանրամասն։ Ընդեղ ինչ-որ շինարարություն են ձեռնարկել հայերը,
թե բարելավումը որն է, այս պլաշյատկայի մասին է խոսքը։ Դե անե ջան, ես քեզ եմ հարցնում, դու ծերում ես։ Ոյ, քամին դերում է ջուրը առնում։ Իմ վրա հարցը։ Չեմ ուզում թրջվեմ։ Ես ուզում եմ, կամերան չթրջվի։ Այս շենքը վաճեր կառուցեցին։ Սա հա։ Իմիջալից այդ ձեցքի միրը Արա Աբրամյանի շնորի, որ սաղին հանեցին, շպրտեցին դուրս, որոշ ժամանակ եկան ստեղ էին փորձում ժողովրդը փող վաստակեին, ընդեղ էլ հավես բալկոնը, վա ինչ լավ ատեղ, են բարձր հարգերում ավելի լավ կլնի, մենք ստեղ ծանոթ ունենք ես շենքում, բայց ես կոմի վրա պարշկամ չունեն իրանք։ Իրանց դեպի ստադիոնը։ Դե մերոնց համար մեկ չի ծանոթա բարեկամը, այդ քեզ համար այդպես կարևոր։ Ցտում եք քեզ համար ավելի կարևորը, շատ մոտիկ էիք։ Եկանք այդ փողոցը, որ ենթադրում ենք Կուզնիցովի, հլը չենք։ Ինչա։ Դե որ եկել ես ստեղ, արդեն պտի գնանք, մտնենք մի հատ բակը նայենք, իմ ամենասիրած բարեկամի բակը, որ տենցա։ Երեխի ձայները ոնց են։ Ստերի ձայների նմանը։ Բայց ինչ քիչ տեղ է տրված, ես խեղճ երեխեքին, ես յաշիկներն էլ սաղ թափրտած, ես մի խեղճ ու կրակ գորկանա, ինձ են ուրախանում։ Բայց ինչ-որ ույոտնվի բան կա մեջը, որ մի քիչ խնամ են։ Շատ կեղտուտը։ Կեղտուտը, հա։ Չեմ ավելի ասում, ես երեխեքը տունը ինչ լսում են, այդ հաստատ իրան են տենց անանում, չէ, զամալչի և այլն, լավ, զատո ինչքան մեքենաների տեղ կա։ Ես հիշում եմ, որ առաջ գալիս էինք, կենթանի էին, այստեղ դատարկ էր, ես կո մեքենա չկար։ Այ կարաս ասես, որն է Թևոսի գարաժը։ Այս, որը։ Չէ։ Անայդ, մի հատ մտածի, ինտելիգենտ մարդ էր, այն ամենափոքր։ Այ, մոխրագույնը, հա։ Հետ էլ մինչև վերցեց, ենքան կարմրեց, ամանչեց։ Միրոպ է, ես շենքերն էլ են է չեխական պրոյեկտով հետաքիրը։ Չէ, չէ, ոչ։ Իսկ որն է չեխական պրոյեկտով։ Են զարայնց տները, էն է։ Չէ, Չարենցի վրա։ Սա ավելի ուշ սարքեցին, շատ ավելի ուշ։ Ա, ճիշտ է, ես Սովետից հետո են, չէ կարուցել։ Հա, հա, այդ վաղթ արդեն Չեխասլովակիան չկար։ Ես էլ վաճառվում է, հա, արագ-արագ սարքում են, հետո չգիտեն խիան սարքը։ Դե դու զգանք։ Կահույք վրեն գրած էր։ Հա, տենց է եղե, վաղթին։ Չէ, այս հարցրեցինք, Կուզնիցովը մոռացեք։ Նախկինն էր։ Ասեց նախկին Կուզնիցով։ Հիմիկվա Քաջազգունի։ Քաջազնունի։ Քաջազնունի։ Այո։ Հիմիկվա Քաջազնունի։ Քաջազնունին, բայց չգիտենք ով է։ Շատ ծանոթ ազգանուն է, բայց տեղը չեմ վերում։ Ահա։ Հա։ Սա պտիկան մի հատ մտնեմ, էլի։
Էդ ի՞նչ աղջիկա է, որ։ Աղջիկա է, բայց մի հատ բան պետք է դեղ առնեմ, ոչ բոլոր տեղերը կա։ Մտի անայդ։ Այս շենքը երկու պաշկամբ չէ, պաջերստ ունի։ Այս սրանք աղջիկա են, նոր են դրել։ Այ լավ անուն է, բարեկենդան։ Իսկ միջև է տեղել է քիշմիշ։ Ես ինչ խալանտրիրաներ են։ Սպիտակ։ Բա ասմ էին սոսկալի առատությունը։ Բարեկենդանին չի հասի առատությունը։ Ունվերել ֆիրմային խանութ, Արմենիա մսամթերք։ Եսա երիտասարդը մեզ կբացատրի։ Ձեզ չեմ ցույցտա, մի անհանգստացեք։ Վերջացել է։ Ախ, վերջացել է, հա։ Հա, իսա ինչ է, կամպոտի համար է, թե։ Չերի է, էլ։ Չերի համար է, ասա։ Սպիտակը, հա։ Հա։ Սովորական շալախ, հա, ուղղակի մամ։ Հա։ Դեսա որ լավ աղաս քաբաբ բան կարելի է սրանով սարքել։ Հեղավ, շնորհակալություն։ Լավ է, ձեզ հանդիպեցի, այ մարդ, թե չէ։ Ձեր խանութը։ Քիչ չեք հիշում, ես հիշում։ Հա, դե չեք թողում ցույց տամ, ի՞նչ անեմ։ Մասիվում եք բնակվում դուք։ Ավետիսի կպած գարգոն են, որ աշխատում են։ Հա, հա, դուք ընդեղ աշխատել եք։ Բաղոց, հա, դուքի վաճախորդ է դեղ է։ Հա, այդ էլ ես ստվարաթուղթը, որ դե պատահի լցնում են։ Դե չկա ուր այն դեղին։ Այն դեպի ներքևները, որ այդ աղպամանները շատ լիքն էին միշտ, ոչ այն տարիներին, որ աղպը չեր հավաքվում, այլ դրանից առաջ։ Տարոնի օրոք, հա։ Այս սաղ ստվարաթուղթը։ Արմ, այդ դեղը շատ դիֆիցիտ է, ես պետք է սաղ ապտեկաներում հարցնեմ։ Հարցրե, Անաջան։ Մտնեմ ես։ Մտի։ Ինչքան ապտեկա կա, կմտնենք։ Այս շենքի տակ էր, չէ՞, Ռիգա գաստրոնոմը։ Այո։ Եվ ստոմատոլոգիստի կլինիկան։ Սովետի վաղ կլինիկա էլ կար։ Ես մենակ։ Ինչ եմ հիշում, երբ ոչ։ Գաստրոնոմն եմ հիշում։ Հիմա այդ են գարդիրոբ խանութն է։ Դե մտի մի հատ էլ այս ուղությամբ գնանք, որտեղ մեզ դեպի ծղոտներ հլը շուտ է։ Սևանի հաց, 50 թվից, Սևանում 50 թվից առաջ հաց չէին ուտում, բայց նայեք հերթը մի քիչ, երևի լավ հացի խանութը, որակով հայց չէ, այս աշկողը սնգավ։ Ես մեկն էլ հյուրանոց է, նայեք։ Լավ տեսք ունի, չէ՞, հյուրանոցը։ Կոչվում է Նազո։ Անայիտը շուտ դուրս եկա, վերևում է չկա։ Չկար։ Պարզ է։ Հելևոր ճիշտ ասած, ինչքան շենք տեսանք Քաջազնունի փողոցի վրա, բոլորը Երևան քոչարա գրած առայժմ։ Այս են շենքներ են կողմից տեսանք, տակը սասն էր։ Չէ, այս սասի շենքն անայդ։ Հա։ Ինչ կասես։ Այո, քո հեղինակավոր կարծիքը։ Ստեղ ինչ-որ փոս են փորել, չիմանալով, որ փոս փորողը և այլն։ Ինքն ավեջ են գնում, հատ։ Անայ ջան, դե ասեցի եվ այլն։ Ես հիրանոցին է, հայ, երև ես տարասկ ինչ-որ պարկինգ բան կլնի այդ մասում։ Մենք էլ են կողմից եկանք։ Բայց ինչ է զոնք։ Ես ինչ մեկ են, դե ասա։ Ինչ է։
Ինչ մեքենա է դա ասի։ Ժիգուլի չէ։ Ապրես։ Հա, էսա ճիշտ է, ասում ստոմատոլոգիստը։ Արզ ստոմ, հա։ Դա գիրա սեփական է։ Երևի էլ է։ Են ինչ անդեղ, այս գարդրոբը մնացել ան այդ խանութը։ Ամեն օր ինձ մապագիշենի են ուղարկում, որ նոր տեսական ենց տացել։ Բայց սա բան չի, սեկնդ հենց չի։ Սեկնդ էլ ինչ նոր տեսական է։ Դե մտի խնդրի էլ չուղարկեն։ Ու են մեկն էլ Արտաշի մոտ ռեստորանն է, ահագին ժամանակ սովետից հետո։ Սա է սեփականների մեջ քաղաքում ամենալավն էր։ Լավ ուտելիք էր։ Հաճախ էին գալի։ Ասեմ, հիմա էլ վատը չի, ուղղակի այնքանը շատացել։ Երկրորդ հարկում ծնունդ են կարել ստեղ։ Դե որ լավն էր, անում էինք էլի։ Այս մեքենան չէր անայդ են հյուսիսային Պողոտայի ու Պուշկինի անկյունում։ Ինչ որ տենց մի բան, նա մի քիչ մեծ էր ավելի ոնց։ Ճիշտ է, ու մի քիչ ավելի կարմիր էր։ Այս էլ հիմա Ռիգա անունը մնացել է շենքի վրա։ Ռիգա։ Այդ Ռիգայում այնքան ապրանք կար սովետի վաղ, ինչքան հիմա ամենափոքր բուդկում կգտնես երևի։ Դե մտի գարդրոբը։ Չէ, ինչ է մտնում։ Բա չես փոխում այդ բանը։ Ինչը։ Վերջողարկեն այդ։ Չի։ Բայց այն վաղ որ մենք գալիս էինք, իրանք ստույգ ասում էին, սեքն հենց չի։ Այդ որտա՞ մի 20-25 տարի առաջ։ Հա, հա։ Ես ասա մի քանի հատ շալվար էի ավել այն ժամանակ, բայց որ իմացա ասում են սեքն դա, էլ ես всё։ Ճանապարհը մոռացա։ Ձեր չկա ստույգ պարզելու։ Դե իրանք ո՞ չեն ասի, ախ։ Ինձ գիտես ով ասեց, տաքսի վարորդ գործի գնալուց, հա ասում է, ես էստեղ գալիս էի սենց յաշիկներով, թե ինչ ասում ասենց, տալիս էին շորերը տանում էի թիմ մաքրում։ Բայց տաքսի վարորդին ճիշտ է տենց հավատալը։ Դե, բա ինչի պետք է հնարեր որ։ Իրան ինչ դրանից շա։ Կարող է կոնկուրիրուշի ֆիրմայից էր։ Հող էին տվե ասել են սենց կասես գարդրոբ գնացողներին։ Ես էլ եկեղեցին, ստեղից էլ մուտք կա, Ռասիա կինոյի կողմից էլ կա։ Դե արի մենք ես մեջքի սողության բակը որ կա, այդ բակը մտնենք մի հատ, ես էլ մեր հացը։ Ստեղ միտեղ սիրացիներ կային, բայց ես էր թե չէ չէ միշում։ Չէ, սա չէ։ Ներքև էր չէ, ոնց էր ավելի։ Քոչարի վերջում էր։ Այս բակը մի հատ նայենք։ Ես ինչ ա գրած։ Այդ չեմ անում, հա հեն ա Ռիգա։ Արևտրի սրահ։ Ռիգա գա վերջում։ Այս տակը ինչ կլինի, որ սենց գայով վերջանա։ Ռիգա։ Հա ճիշտ է, անգլերեն Ռիգա երևի գրած։ Ես ինչ կլաս բական, այդ էլ նայ։ Բայց չես հիշում, ես քեզ։ Չէ, չեմ հիշում։ Մենք մի անգամ էլ ենք մտել ու իսկապես լավ բակի։ Բոլորով ինչ եմ հիշում, շատ լավն է։ Պրոստե հիմա մեքենաներն են շատացել, այն ժամանակ այդքան չկարելի։ Ես կոչում ա շատ անայդ, այսքան շենքերի համար։ Ես էլ ուզում եմ ասել, շենքի ժողովուրդը աղքատ ա, մեքենա չունեն ոչ մեկը։ Կարող ա ստորգետնյա։ Չեմ կարծում։ Չնայած ով գիտի։ Ես աստեղ ոնց համեստ մի քանի հատ գարաժ կա, բայց նայեք է, ֆուտբոլի դաշտով, ուզում ես ֆուտբոլ խաղա, ուզում ես բասկետբոլ խաղա,
Հետաքրիր, մեծ իս տենիս կարելի է այստեղ խաղալ։ Եթե սետկա քաշել։ Երևի կարելի է։ Դեմտնենք։ Նա բոլիս ծառերը չեն կտրտել, չէ՞։ Ինչի՞ կտրտեին։ Դե շատ գիտեմ։ Մեկը ֆայ մեր այստեղ գարաժ սարքեր։ Հա, դրա համար։ Հա, դե այստեղ արդեն հանգստյան զոնա է։ Նա, ցենտրը։ Բայց մարդիկ չի։ Թութանոց տեսախ նստարաններին։ Այո։ Եվ ընդհանրապես մաքուր չի, չի խնամում։ Այս թթի ճառը։ Մեզ ինչ-որ սարսափելի կեղտը չի, բայց… Ու, այստեղ սև թութը արդեն։ Արի, ես ես հետ կայեմ իրոպեն ստենք էլ է։ Ինչի՞։ Հանգստան ենք։ Ենա, մի հատ էլ ընդեղ ապիս հետ կա։ Մենք դեպի արևն ենք գնում, հա՞։ Չէ, եթե բիսետկան չենք նստում, դու զգանք։ Չէ, մաքուր չի, իհարկե։ Ստեղ հլը բալեր են մնացը, բարձր են երեխեքը չի ասել բույները։ Ա, ստեղ էլ հլնա ինչ կան կանել։ Թուրներին բերենք թող հավաքեն։ Մերը թողած ստեղ հավաքեն։ Երեք Դավիթը եկավ, հավաքեց տակինները, ասում այս փոքրերը հավես չկար հավաքելու։ Փոքրերը լավ մուրաբայա չէ լինում։ Բավարար է, մեր բալը շատ լավն է։ Կորիզը մաներ, այդ իսկ ինքն էլ է մաներ, բայց կորիզն է շատ փոքր։ Ուզում ենք ծախենք ռեկլամայից անում։ Չէ, ուղղակի ասում եմ։ Ուղղակի։ Բայց ոչ մեկը հավես չունի հավաքելու։ Ես եկեցին Արենցիր։ Հեն Բաքու ուսումնասիրեցինք, հիմա մտնում ենք ես մի Բաքը, չէ անետ։ Քոչար փողոցը ընդեղ մնաց, իսկ մեզ ասեցին ես փողոցով եթե գնանք, դուրս կգանք մոտավորապես… Եսա կա հարցնենք մի հատ։ Այո, կընկնենք։ Սա պաստորեն Քաջազնունի փողոցին զուգահեռ ինչ-որ տոնց բակերով չեմ կարծում։ Ներփանց կա։ Ներփանց կարող ալնի։ Այստեղ արդեն լուրջ բիսետկա է մեծ։ Հիմա այն մեկը ոնց էր փողոց է։ Անայտ է կողմի կողմնակից է, ստեղ բարձր սովետական շենք է, եմ 14 հարգանիներից է ոնց որ։ Վելավ Անայտի խաթերը չկոտրենք, գնանք են փողոցով։ Ստեղ պաստորեն սուպեր մարկետ է եղել, ոնց որ մեր մասիվում էր մի վախտ։ Ես ինչ է, Հայաստանի ազգային… Այ ինչ հետաքրիր է, սկաուտները ստեղ են։ Այս ինչ է այս։ Այդ սկաուտներ հիմնադրողներն են երևի հայ։ Հեսա մոտենանք, իմանանք։ Ուրեմն ես մի անգամ ճիշտ դուս եկա, ՀՄԸՄ։ ՀՄ-ի հիմնադիրներ 1918-ից մինչև 2018։ Մեր Արմենն էլ էր, չէ՞, սկաուտ։ Բայց շատ կարճատև, չէ՞։ Ինչ-որ մրցումների էր գնում, բաներ անում։ Հիմնադրման 100-ամյակի արթիվ։ Մեկեն… ինչ է գրած։ Մեկենասությամբ։ Տեր և Տիկին… Վարդան և Սապին… Սապին Ղազանչյանների 21 հուլիսի 2018 թիվ։ Ուրեմն առաջինը Հովանես Հինդլեյանն է, հայ սկաուտների հիմնադիր։ Շավար
Շավարշ Քրիսեյան, Ռավիրայ եւ հիմնադիր Ռահվիրայ, չգիտեմ ինչ Ռահվիրայ, Գրիգոր Յակոբյան, հիմնադիր եւ ազգային սկաուտապետ, այո, դե մեր մոտ պիոներներ էին, դրա համար առանձնապես տեղյակ չենք, նստեղ միացնես դաշտել մնացել է այս երեխեքին, բայց ես Փարիզը հեջ դուրս չի գալի, ստեղ մեկ ինչ-որ մտքեր ա ունեցել այս տարածքի վրա, աչքիս ունեցել ա, բայց արդեն ժանգոտվել ա այս Փարիզը, այո, ժանգոտվել ա, լավ պրծունք, այսինքն չի իրականացրել, սա փաստորեն կարանք ընդունենք Պիոներ պալատի նման տեղը սկաուտ այն, շատ կներես, էս այն տեղը չի, որ Դավիթ Հենկեր է դերասանը, չէ, չէ, ինչուրինք իր այն կողմից, Աբելը, Աբելի, հա, այն կողմը, բայց գրանիտ էր այն կողմը, ինչ անենք, քեզ մի հովտեղ նստեցնեմ, գնամ պարզեմ, բայց մենք կուշանանք, առնում չենք ուշանա, մենք ոչ մի տեղ, անայդ մենք հասել ենք, բա դու ինգ ինչ ես պայմանավորվել, հա, բայց մենք հլա չգիտենք որտեղ ենք, դու գիտենք համարը, այո, ճիշտ էր անայդը, այս մասը գրանիտը, ստեղ Աբելյանի դպրոցնա, թատերական արվեստի, թե ինչ-որ տենց մի խոսքով, ես մեկ արդեն այդ սկաուտայինը չի, սկաուտները ընդամեն այսքանն ա, ստեղից մինչև ստեղ, հասցերները մնում են Երևանդ քչար, այս մարդը ինչ գեղեցիկ ձևավորել ա, ես են այլ է, անայդ են, վայլ դերի չա ինչ ա, Wild Berich, the berries. Wild berries. Berries. Nein, ich glaube, man kann auch gucken. Hi. Es Hilton, nicht, ja? Ich habe gedacht. Hocker Hilton, hier an der Zeit. Hiltig. Einer zu Zanak zu Hotnerhof. Ասացին այդ կոմով կա ճանապարհ դեպի Նարդուս, դե տենց գնանք, այսինքն ուղեղ չէ էլի, ստեղ ատելիե, ստեղ թարմ հաց, թխվածքներով, դե ձեռի հետ, այնտեղ ժողովուրդը ոնց կարա շենքի առջևը կանաչապատելա, գեղեցկացրելա, մեքենաներն էլ ջղայն կանգնած են առջևը, իրանց տարածքը խլել են, դե թեքվենք ու դեպի ծղոտներ, ընդեղից էլ Նարդուս, ստեղ մի քանի հատ են ես շենքերից փաստորեն, այս տարածքում Գրիգ Մարկետ, հենա մի հատ էլ տենց շենք, այնտեղ մի հատ էլ, այս Սովետի արած Բորձուրը տնում եք թափոններով, այնտեղ բակեր են ինչ-որ կազմակերպել, դե այս բարձրահարկները առանձնապես բակեր Սովետը չի նախատեսել, արդեն դե գեշ սիրուն որն աշենք այն, ապրելու տեղա, խնդի տեսքում է, ես գեղեցկության սրա, սա ինձ թվում արդեն այդ ծղոտները այդ կապ ունի, թե էլ չէ, ես էլ վիպ ծղոտները, ու ընդեղից դուրս կգանք Նարդուս, ծղոտները մնացին այս կողմերը մի տեղ, մեզ ասացին այսենց մոտիկա, ու ուղիղ մինչև վերջ,
Ես այգին էլ ասենք փոքր այս շենքի ժողովուրդն է կազմակերպել, կամ էլ ինչ-որ շնորհքով հիմնարկություն է, հա, ստեղ։ Չգիտենք, family network, չգիտենք, այս ով արտադրակենցաղային կոմբինատ, հա, այս դեռ սովետական պատմությունն է։ Հիմա այդ Նարդոսի մոտ կանգնենք, սպասենք ես, թե այդ ծղոտների։ Այստեղ գրած է, we are family, ու ընդեղ էլ TV, IP, TV, ինտերնետ, ինչ-որ տենց հիմնարկա, բայց Դավիթը ասեց ծղոտների կողքը նորակառույց շենք, հիմա պարզենք։ Մի խոսքով բան չհասկացանք, Դավիթ ինչքան բացատրեց, հիմա սպասում ենք ինքը կգա ստեղ, ես որտեղ ենք, ես փողոցը գնում է դեպի Նարդոս, ես ծղոտներն է, իրա VIP հատվածով, լավ, թող գա իրա մեքենայով տանի, ասինքն հարմար է, հետո էլ մեզ կտանի մեր մեքենայի մոտ, այսենց որ գնանք, թեքվենք, կնգնենք մոտարապես գումի շուկան էլ, այդ կողմերն է մի խոսքով, ես մեկը մի քիչ ավելի նոր սովետական շենքա, Անահիտին ընդեղ աթոռ տվեցին նստեց, ես էլ սենց թափառում եմ, ինձ աթոռ չտվեցին։ Պարզվեց այս նորակառույց շենքն էր պետք, Դավիթը եկավ մեզ ծղոտների մոտից մեքենայով, այն կողմից վզզալով բերեց, հասցրեց ստեղ։ Այս աչքիս դպրոց է, այս մեկը։ Այս դպրոց է։ Հա։ Հա։ Որ համար անուն կարող է իմանաք։ Չեք հիշում։ Ստեղ չեք սովորը։ Ես Սախուցի եմ, Բեռնեցի եմ։ Որտեղից եք։ Թալինից։ Թալինից, ընդեղ եք սովորը։ Կարանց ես ցույց տամ որպես Թալինցի, լավ, այդքան բացատրելու տեղը ցույց չեմ տա։ Սասունցի ես, պարզ է, Քոչարին դուք եք, հա, հնարել։ Այս շենքում եք ապրում։ Չէ, աշխատում եք։ Աշխատում եք ստեղ, հա, լավ, ձեզ լավ որ։ Ձեզ լավ որ։ Ահա, Թալինցի տղա էր, ասեց սասունցիների պարը մենք ենք հնարել։ Նայ մեկ ինչ բակեր են ստեղ մեծ, ամեն ինչ ունեն, բայց շատ արևոտ է, են էլ ձելևիշկ են, ու հեմ մեկը, լավ, սպասեմ մինչև գան, հլը մի քիչ առաջ գնանք, հա, այս դաշտը ինչ-որ ավտոկայանատեղ են ոնց որ սարք է, այս մասը թողել են երեխեքը, մի քիչ վազվզեն, այս նոր շենքը ակին մեծ շենքը հարլնայք, են կոմից տենց չէր թվում, հետաքրքիր ասենց կարամ մոտենամ, տնեցիները ստեղ են, մենք էլ գնանք այդ ստեղի ժողովուրդը էլիտար են ասում այս շենքին, գնանք այդ էլիտարի են դարպասից լտենանք կարանք մտնենք։ Ոչ ինչ էլի չէ, են ադոնցի վրայի շենքերին չի հասնի երկե, բակը նկատի ունեմ, բայց էլի վատ չի, ասենք հյուսիսային պողոտայի շենքերից ավելի հետաքրքիրը։ Սենց բակը, այնտեղ հետաքրքիր է ինչ փողոցը,
Եկեք ես գնամ էլի փողոցը մի հատ տենանք, որտեվ եթե ստացվի հետո ես պտի բերեմ անայիտին, իմանամ ուղեղ ճամպեքով ոնց կարամ գամ, խուչուչ եկանք բան չհասկացո, իր շենքի տակ սենց բան էլ կա, դել չկարդամ տենում եք. Ես լավ հով այս բակում, մարդ չի ուզում գնա։ Բայց ձմերը հայր է անդուր կելնի։ Շուր հետաք իր անունով հյուրանոցը, կոնյակ հյուրանոց, հա։ Սա հենց, նատել կողքը, ես ինչ են սարքում, այ մարդ։ Ահա մերենք պրծամանց որ, ուրեմն ես Ռոստոմի փողոցա կոչվում, ընդեղ Նարդոսնա, ենք էլ եկանք որ դեղից, ես է չենքնա, որի բակում է ինքնոր, մենք այ են կողմից եկանք, այ ես շենքի կողքից, ծողոտները ընդեղ էին, լավ, ես ես կանը պտի կտնենք, հա, բացատրելով. Հայ երկը, այս ինչ լավ պաչկան բասարքել հիրանոցի կողքը, դե լավ գրանք պտտվենք էլի են մասով դուզգանք. Մեր ծանոտ էլիտարը մի հատ էլ ստեղ հատված ունի փոքր նստելու խաղալու. Հա, սիմետրիկ են կողնել կա մի հատ. Ստեղ է լեծանիվներն են երեխեքը թողում, մի հատ էլ ստեղ հետաքիր ինչ-որ հին շենքը, թե այդքան էլ հին չի, թե այդքան էլ հինա, հենա այն շենքն է ծնգել առած եսօր ծողոտները, մեզ ընկումից բերեց Դավիթը, ընդեղ էինք լրվել, ուսենց կշեց, տարավ ընդեղ կանգնեց, ես իմ գործը ավարտեցի, սպասեմ մինչև գան։ Սյո, հայր, Դավիթը դուս եկավ, սախ հարցերը պարզեցինք, ես փողոցը Զավարյան փողոց, բայց Զավարյանը չի մացանքովա, ես դպրոցը Նարդոսի անվան, որ համարներ Դավիթ, համար 14, ուրեմն մեկ էլ ինչ հանդիպեցինք, Քաջազնունին, հիշում եք Կուզնիցովը փոխել են, ընդեղա Քաջազնունի փողոցը, Սնան ուղահայաց, երևի տենց հետ գնանք, Քաջազնունին եղելա ճարտարապետ, առաջի կառավարության վարչապետ, վարչապետն է, ապականի ձևավորված մայիսի 28-ի առաջի հանրապետության առաջի վարչապետը, այս լավ ագրագետ մարդ, Google-ը ձեռը, 19 թվին հրաժարական տվեց, 19 թվին մի տարի ընթանում, հա, իմիջալը ստենց հեշտ բաներ չենք ասում, որտեվ ստեղ ժողովրդից ում հանդիպեցի ոչ մեկը չգիտեր, ոչ Ռոստոմովա, Դավիթ դադարեցրու, 21 թվին դուրս ա եկել դաշնակցությունից, դաշնակա եղի իմիջալոց, ոնց որ նաև Ռոստոմը, բայց Ռոստոմը պարզեց ընդամենը Ստեփան Զորյանն էր, 25-ից 37 թվականներին ապրել ա Երևանում, դու լի Քաջազնունիի մասին ես պատմում, հա, մահացել ա 38 թվին Բանտում, Դավիթ ջան, հանդարտվի, ես դպրոցը ասեցի Նարդոսնա, Նարդոսի դպրոց, լավ, մենք հիմա Կուզնիցովով հետ կգնանք, այսինքն Քաջազնունի, Քաջազնունի, ներողություն, հա, հա, Կուզնիցովով էր, դե ասա, այդել դու ասա, էր ռազվեչիկը, չէ, դու կոշեր ճապատը ունես ես, լավ էլի, որ տանը տարբեր սերունդներ կան, չէ, հարմարը,
Ինեսան էլ մի ուրիշ բան կասեր ստեղից, հաստատ մի երկու հատ բան, խմբակ կիմանար ստեղ, չէ, Ինեսը, լավ, Անահիտը, ծաղոտները ասել ես, այդ ծաղոտների անունը մի տուրի ես, արդեն ասեցի ծնգելարած ծաղոտներ, Դավիթ ջան, անջատը, Սիմոն Զավարյանի մասին չենք պատմում, հա, վայ ճիշտ է, Զավարյանը ով է, ասա, Սիմոն Զավարյանը, ուրեմն, այդ մանս գալի, Հայ հասարակական գործիչ, քաղաքական գործիչ, ՀԵԴ հիմնադիր անդամ։ Հա, որ թվերի է։ 13 էլի մահացել է 13 թվականին։ Հա, տենց հինա, հա։ Էդ էլ Զավարյանը հայր։ Շատ երկար տևեց, չէ՞։ Սաղքար է, շենքը նայեք։ Աստեղից չեմ կարում հասկանամ ինչ քարը, բայց կոտրած է էլի, պրեսի տակ կիսում են։ Ես ինձ թվում է պանել են ստեղում, հավաքել են, վերել են։ Հատ էլ եկար, Դավիթ, հույսով եմ վերջի անգամ, բա եպա մաման գալու։ Վերջնական որոշումը կայացնելուց հետո։ Գիտես ինչ էի մտածում նստած մեքենայի մեջ, Դավիթ, դու նկատեցիր, հա, դու մեզ հետ չէիր, այս տարածքում շատ մեծ բակեր են, էլի։ Գիտես ինչից է, ինձ թվում է, ստեղ մանր տներ է եղել, հետո ոնց որ ասենք պատկերացու, սեղանի վրա լիքը փշրանքներ են, հա։ Այդ մանր տներն են, ես ձեռով հավաքում ես ու լցնում ես ինչ-որ բաժակի մեջ ասենք, այս շենքերը այդ բաժակներն են պաստորեն։ Ընդհանուր, որ խորհրդային շրջանի քաղաքաշինությանը վերևից նայես, կնկատես, որ այո, այդ բանով ասարկած, որ չոր շենք մեկ ընդհանուր բակ մեծ։ Հա, դե այդ լավագույն տարբերակը։ Չէ, պետք է անպայման ստանդարտը։ Մենք ընկոմը հանդիպեցինք 14 սարգանի շենքեր, ոչ մի բակ էլ չունեին։ Է դրանք մի քիչ ավելի ուշ, ըհըն, Ռաֆայելովնան եկավ, դե հրաժեշտ ենք հայերջան։ Ըհըն, Դավիթը մեզ հասցրեց, հիմա ես խնդրեցի, որ իմ սիրած զույգը, այսինքն մայր և որդի, հրաժեշտ, լավ մնաք, Այդ նորից միկրոֆոնը չէի բանարել, լավ մնա։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն։ Պրես։ Եվ։ Ահա։ Են երկու ցանկությունը միշտ լինի։ Այո։ Եվ կատարվի բացի լինելուց, առողջություն և խաղաղություն։ Շատ բաներ չասեմ, թե չէ դու ասում ես, ես արդեն գենացնել եմ ասում։ Այո։ Դրա համար չեմ մնացել։ Միշտ առողջ։ Հաջողություն։ Բայց պատկերացնում ես ինչքան լավ կլներ, Անահիտ, որ սաղս միշտ առողջ չլինեինք ու խաղաղություն լներ։ Այդ ժամանակ հեչ պետ չէր լինի ասել։ Մի կոմից ասելը նշանակում է, որ այդ սաղ չկա, այդ դուրը չկա։ Դե ակտուալ չէր լինի արդենը, տենց այն ինչ որ կա, դա ակտուալ չէ։ Այո։ Դե վերջ, հայր ջան։ Գա մի օր, որ էլ այդ խոսքերը չասենք։ Սերունդներ բոլոր աշխարհի, միացեք։